Սիրելի ընկերներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնեմ Toyota-ի վերջին գլուխգործոցներից մեկը՝ Toyota Venza-ն։ Վերջին տարիներին Հայաստանի շուկայում էլ մեծ հետաքրքրություն է գրավել այս մեքենան։ Ասեմ, որ 2020 թվականին սկսեց արտադրվել նորից Toyota Venza-ն, նախկինում դադարեցվել էր այս մեքենայի արտադրությունը, եւ առանձնահատկություններից մեկը այն է, որ Toyota Venza-ն լինում է մենակ հիբրիդ, 2.5 մոտորով, 4 քաշող։ Ինքը առաջի տպավորությունից շատ նման է RAV4-ին իր պարամետրերով, բայց ինչ են արել Toyota-ի ինժեներները, ստեղծել են RAV4-ին նման, RAV4-ի հնարավորություններով մի քիչ ավելի գլամուր տեսքի մեքենա, ավելի կոմպակտ չափերով, չնայած որ հնարավորություններով չի զիջում RAV4-ին, բայց թե սալոնում, թե արտաքին տեսքը այնպես է կազմակերպած, որ ինքը ավելի շատ ոչ թե կրոսովեր է, այլ սեդան, բայց ունի կրոսովերի բոլոր հնարավորությունները, այնպես որ եթե մտածում եք նոր տարեթվի լավ հիբրիդ մեքենա, գեղեցիկ տեսքով եւ նաեւ քիչ ծախսող լավ մեքենա, կարող եք ձեր ընտրության մեջ հաշվի առնել Toyota Venza-ի տարբերակը։ Ձեզ մաղթում եմ լավ երթևեկություն ու կարևորը անփորձանք։